Բաքուն Նիկոլ Փաշինյանին մեղադրել է իր հայտարարություններով միջազգային հանրությանը մոլորեցնելու համար։ Բաքվին դուր չի եկել Փաշինյանի այն հայտարարությունը, թե մեջբերեմ Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը չի պաշտպանվում միջազգային հանրության կողմից։ Հայաստանի վարչապետը ոչ թե ասում է, որ Ադրբեջանի տարածքների նկատմամբ հավակնությունները անհիմն են, այլ միջազգային հանրության կողմից չաջակցվող գործողությունների շարունակությունն է անհիմն, նշել է Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության խոսնակը։ Հայխան Հաջիզադեի կարծիքով դա անուղղակիորեն ապացուցում է, որ հայկական կողմի պահանջները դեռ շարունակվում են։ Նա նորից Բաքվի պահանջն է հնչեցրել Հայաստանի սահմանադրությունից անհրաժեշտ է վերացնել Հաջիզադեի խոսքով հավակնությունները Ադրբեջանի տարածքային ամբողջ Ca canuțean de catma.